ես Արևիկ Բալայանն եմ, Ադրուտի շրջանի Մոխրանես գյուղից։ 2008 թվականին ամուսնացել եմ եւ եկել եմ Ադրուտ քաղաք։ Հենց եկել եմ Ադրուտ քաղաք, 2 ամսից անցել եմ աշխատանքի Ադրուտի մանկապատանիական ստեղծագործական կենտրոնում։ Ճիշտ ասած, սկզբից կրթություն չունեի։ Մտա աշխատանքի, տնորինս տեսա, որ աչքաբաց եմ, այսպես ասեմ։ Ինձ վստահեց մի խմբակ, ուլունքագործություն խմբակը։ Ես սկսեցի դասավանդել։ 2 տարի դասավանդելուց հետո արդեն իմացա, որ պետք է կրթություն ձեռք բերեմ։ Եվ ընդունվեցի տարական մանկավարժություն եւ մեթոդիկա բաժին։ Այդ ժամանակ ամուսինիս թերթի խմբագիր էր աշխատում, Հադրութի թերթի խմբագիրն էր։ Ֆինանսական պատճառներից ելնելով գնացինք Բանաձրգուղ դասավանդելու։ Պատերազմը, որ սկսել է, ճիշտ ասած, պապայիս տարին էր։ Պիտի շաբաթօրը պապայիս տարին էր, ու պատորը հարցրել ենք, մի դասերից հարցրել ենք, եկել ենք գյուղ, ամեն ինչ կազմակերպել ենք, անցել է նորմալ, շաբաթ օրը բոլորին ճանապարհել ենք, ասեցինք, ուզում ենք ճիշտ ասած գնայինք քաղաք Հադրութ։ Մեկ էլ որոշեցինք, մնայինք առավոտը կգնայինք։ Մեկ էլ առավոտը 7:10 այդ դմփոց, մի հատ դմփոց լսվեց։ Որ լսվեց, ամուսինս տեղից էսենց վեր թռավ, ասեց, երեխին ոնց որ կռիվը սկսել է։ Ոյ, տենց սախարնվեցինք իրար, մի ահավոր վիճակ է։ Քույրս, այդ որ ասում եմ զինվորական, իր տղա ժամկետային զինծառայողել, այդ ժամանակ Արա լեռ էր ծառայում, բան, զանգեց երեխուն, մի քանի անգամ փորձեցինք չստացել, զանգեց երեխուն, ասեց, Ալեքս, որտեղ ես, ինչ աղել, ասեց, մամա, կռիվը սկսել եմ, որ տենց ասել, հուշատապել եմ։ Հավաքվեցինք երեխեքին, վերցեցին, գնացինք Պադվա, անդհատ դուրս էին գալիս, այդ բեսպլոտնիկի ձայները լսում, մտնում ենք տուն, հետո էլի գնում ենք վազելով Պադվա։ Հետո բան արեց, այդ քուրիկս ասեց, այստեղ չեմ կարող մնալ, մի քնել էլ է զինծառայող, ամուսինը, հեսա Գրետայի ամուսինն էլ է զինծառայող, սաղ զինծառայողները։ Մայդ կան աղջիկս գրկել է բանին, քուրիկիս ուլացելով, ասում է, մորքուր մի գնա, տենց իրան գնացին, հետո մենք հետևից մի քանի եւ մի ժամ հետո ես ու ամուսինս գնացինք բան, մի հատ ներքևը, մի հատ գյուղ կա, դեզապրավկա կա, գնացինք մեքենայի մեջ, բեզին չկար, գնացինք, նենց հերթ էր, մի փոքր բեզին վերցրինք, հիմա որ գնում ենք, մենք ասեցի, 5 քույր ենք ասեցի, որ գնում ենք, բան, այդ քույրիկներից 2 երեխաները սահմանապահ զորքերում էին ծառայում, արձակուրդի մեջ էին, ասես մենք էլ պետք է գնանք, ու հիշում եմ այդ տղան, փոքր տղան, մի հատ ասես ամանա բերել, ասում է, մեր համար էլ բեզին կբերեք, գնացել ենք, բեզին չեն տվել, հիմա ամուսինս ասում է, ինչի չեք տալիս, ասում է, պետք է անցանեք, որ բոլորին հերիք էլի, ասում է, այս մարդիկ գնում են ծառայության, մի ձև պետք է չէ, որ իրանց օգնենք, տվեցինք, այդ բեզինը բերեցինք, հետո երևի մի 4 ժամ, 5 ժամ, արդեն երեկոյան մնացինք, այս փոքր քրոջս ամուսինը եկավ, ասում է, պետք է երեխեքին հանենք, ես հաստատ չէի ուզենայի գա, բայց քանի որ մայրդ կան շատ էր լացում, ասում է, մամա, պետք է գնանք, տենց 2 մեքենայով, մեր մեքենայի մեջ 9 հոգի, Էմի քրոջս մեքենայի մեջ 11 հոգի, սաղ աղջիկներ, փոքրիկներ, տենց հավաքվեցինք, ու ես այդ ճանապարհն էլ կյանքում չեմ մոռանա, ինչ ճանապարհներով եկանք, որ դուրս էին գալիս, Գրետայի խնդրում էին, որպեսզի մեր հետ դուրս գար, ես էսա մեր դռան դեմը կանգնած էր, ինչքան խնդրել եմ, ասում եմ, եկեք գնանք, չի եկել ինք, ասես ամուսինը զինծառայող, ամուս կարամ թողնեմ գամ, ես իմ փոքրիկ քույրիկս ենք եկել, հետո երեք օր հետո արդեն ինքը երեխեքի հետ պապայիս մեքենայով եկա, մամաս գյուղում էր, ինչքան ուզում ենք դուրս, մամաս, որ դուրս գար, դուրս չէր գալիս, ասում է, երեխիքս աչքերին ոնց եմ նայելու, ասում ենք, դե մի հատ կինա, մարդ տղա, մարդ չկա գյուղում, սաղ գնացել են, չգիտեմ, զորով համոզվել ենք ամսի 9-ին ինքը դուրս է եկել գյուղից, տենց էլի մեր մեծ փեսանա իրան բերել, էլի հետ է գնացել, արդեն ամսի 10-ին մամաս էստեղ է, մի փոքր շունչ քաշեցինք, ամսի 10-ին առավոտը հելնում ենք, զանգում ենք քրոջս, երկրորդ քրոջս, ինքը ասեցի զինծառայողը, զանգում եմ քրոջս, ասում եմ, ինչ կա, ոնց ես, ու մեկ էլ լսում եմ, ոնց է գոռում,
ասում եմ մենք հադրուտ ու մենք թուրքերը մտել են հադրուտ իրանք չեն իմացել երեք օր նկուղում են եղել տենց եկել են հադրուտի վերևը դեմ են եկել թուրքերին մի կերպ տենց ասեմ էլի փրկվել են բայց ասում եմ երեք օր թուրքերը հադրուտ են եղել մենք ոչ մի բան չենք իմացել տենց դեռ չեմ գիտակցում որ այդ ամեն ինչ իմ հետ է կատարվում այ ես հիմա Երևանում եմ ես ձայները շշուկները ես զգում եմ որ այդ ամեն ինչ իմ հետ է կատարվում բայց ոնց որ երազում լինեմ մեծ քույրիկիս տղամ փոքր տղան զոհվել է ամսի 15-ին զոհվել է 17-ին մենք նոր իմացել ենք որ երեխին չկա ու այդ չգիտեմ ես այդ արդեն հոկտեմբերի 15-ին էր, որ սեպտեմբերի 27-ին եկել ենք երեխեքին դուրս ընդհանրապես չէինք անել։ Այդ օրը այդպես է ստացվել, որ ես ու փոքրիկ քույրիկս որոշել ենք երեխաներին դուրս հանել ենք մեր շենքի տակ մի հատ փոքրիկ այգի կա։ Հանել ենք երեխեքը նենց բան լավ օրեր արևոտ։ Երեխեքը խաղում են բան, ես ու քույրիկս էլ նստած զրուցում ենք։ Ու մեկ էլ մի հատ զանգ եկավ, քուն բան քույրս գոռալով թե չգիտե բան սենց երեխեն բան աղել զողվելա մեզ քուրիս միջև հիմա ասում ա ես միջև հիմա սպասում եմ որ երեխաս հետ գալու ես ասում եմ Վարդուի ջան դու արդեն պիտի գիտակցես որ երեխան չկա ասում ա չնայած ես իր բազ դագաղորեն էլի հուղարկա որ էլ ամա չնայած ես գիտեմ որ երեխեն ամա ես իրան տեսել եմ գիտեմ որ ինքն աղել ասում ա բայց մեկ ա հոգս խորքում ես իրան սպասում եմ ասում եմ դե ամա այդ որ այդ սպասում ու չլինի ես չեմ կարա ապրեմ ու այդ պահը որ երեխուն դին դրած էր, արդեն որ պետք է հրաժեշտ տայինք, նենց է, որ չգիտեմ, մերը դնում են երկու րոպե նայում ես երեխային, վերցնում ու տանում են, ու ինչ են տալիս քեզ քո երեխայից, ընդամենը մի հատ դրոշ, այդ այդ, ասում ես, չգիտես, այդ ինչ հա, ոնց հա, ինչի այդպես, չգիտեմ. Մեր գյուղը տողից մի քիչ վերև է։ Իրա պապան ասեց ավելի լավ է ես իրան գորից հուղարկավորեմ, որ հետո որ չենք սպասում էլի որ չեն գնա։ Անթադ մտածում ենք որ ամեն դեպքում գնալու ենք։ Ասեց գորից հուղարկավորեմ, որ բանին երեխուն կհանեն կտանեն գյուղ։ Հետո բան մեկ էլ մտածեցին որ ավելի լավ է բերեն Եռաբուլուր։ Հիմա ասում են նենց լավ են կարել որ չեն տարել գյուղ։ Իր ընկերները, ինկերը որ զոհվել է գյուղը, հիմա մարդ է գնացել գյուղ գերեզմաների խուսախ քանդած, քարերը վերցրած, չեն էլ կարում հիմա դինդեից հանել։ Ասում անեց, հետո գոնե լացել ու տեղ կա էլ, գոնե լացել ու տեղ կա։ Բարեկամները զանգում էին, ասում են, երեխեքին տարեք դպրոց, ասեցի, ես այս վիճակում չեմ կարա։ Քույրս միշտ ասում ա, քոնը մեծ է էլի, ասում ա, իմս փոքր առաջին դասարան, այդքան երեխուս դպրոց փոխեցի, հիմա որ մեկ-մեկ ասում ա, ընկեր բան Քիշմիրյան, ընկեր Շումավոնյան, ասում եմ, այդ որն ա նոր գյուղինի, թե Երևանինի, թե այս մի բանը, 3 թե 4 դպրոց ա փոխել երեխեն։ Այդ արդեն, որ մեր ամուսիները հետ են եկել, հասկանում ենք էլի, որ մեսինյական օստան մեջ չեն կարա, դեն շատ մարդով մնանք, հետո Մորքուրիս խնդրեցի մեզ համար որպեսի տուն գտնի, ասեց այսպեսի տուն ունենք, ասեցինք եթե հնարավոր առանց վարձի, ասեց այսպեսի բարիկամի տուն ունեմ։ Տենց գնացինք 2 օր հավաքեցինք, ես, քույրիկս, մեր երեխաները, Մորքուրիս իր ընտանիքով, արդեն այդ տան մեջ էինք, 2 սենյականոց, առանց որևէ հարմարությունների, մնացինք այնտեղ ու բան, օգնություն որ ստանում էինք, ալյուրել էինք ստանում։ Մորքուրս ասեց ես հաց կթխեմ։ Այդա մեքենայից մեջ մեր թասը մի հատ թաս կար, այդ թասը պատահաբար հայտնվել է այստեղ։ Ուրեմն պապայիս տարին որ եղել է, մեջ բան եմ դրել մեքենայի հետ, մեջ բան եմ դրել, բերել եմ գյուղ, որ արդեն չեմ էլ հիշել, որ այդ մեքենայի մեջ է եղել, որ արդեն եկել ենք նոր գյուղ, մեքենայի հետևը բացել ենք, դենամ այդ թասը այնտեղ է, տարել ենք։ Հիմա Մորքուրիս ասում եմ, Մորքուր հիշում ես այս թասը, ասում ա չէ, ի՞նչ թասը, ասում եմ, այ կնիկ մամայի թասնա, չես հիշում, ասում ա ո՞նց է հայտնվել էստեղ, ասում եմ, բայց պատահական, տատիկից մնացած միակ հիշողությունը։ Հիմա որ նոր գյուղից հետ էին գալիս Երևան, ասեց տատ բան, Մորքուր ես 10
տասը թողնում եմ այստեղ, հաց կթխես, բայց նա իհա հենց գյուղից գնաս անպայման հետ կբերես։ Միակ հիշողությունն է մեր տնից։ Միշտ մտածում էինք, որ մենք անպայման հաղթելու ենք, ոչ թե որ ասում էին հաղթելու ենք, այլ մենք այդ մարդիկն ենք, որոնք 30 տարի ապրել ենք այդ միջավայրում, չէ՞, տեսել ենք ինչպես են պաշտպանում մեր հայրենիք, այսպես ասեմ։ Երբենք մտքներից ծայրով չի անցել, որ երբևիցե հադրուտ չեն գնա, կամ Շուշի թուրք կհասնի Շուշի։ Ես տանը դուռը փակում ես ու նայեք իմ հայրական տնից, որ մամաս եկել է, ասում է, կամ դուռի այդ լարը չեմ հանել, նույնիսկ մտքի ծայրով էլ չի անցել, էլի որ հետ չի գնալու։ Պապայիս նկարը այնտեղ դրած էր, չի վերցրել։ Հիմա ասում է, եթե իմանայի այսպես է եղել, լինելու հաստատ կվերցնեի։ Ասում է, փակել եմ դուռը մի 2-3 օրով, ասել եմ գնում եմ Գորիս, հետ եմ գալու։ Չէ, հիմա էլ իրան բան անում, ասում է, գոնե նկարներից վերցնեի մի 2 բան։ Մի հիշողություն մեր տնից։ Ոնց կարամ գնամ Ղարաբաղ ու Հադրուտ չգնամ։ Կամ ոնց կարամ գնամ Ղարաբաղ ու Ղարաբաղի մեջ թուրք լինի։ Բարև ձեզ։ Ինչ կա ձեզ։ Ինու եմ բանյակ, բանյակ։ Ախ, ինչ կրակա։ Պայդուն ծկնես խխի մարդը չելում մա։ Չես կամի է պարդը։ Մաք պասես ու եմ պակրիստ։ Երկա։ Մամ տազը։ Մե դտավ ասամքի դիզ Ղարաբաղ ինձ կպաս։ Ես որ հադ ու թերելի սրամեջ խմոր էյանում։ 4 ամիս էր ես էլ էի հաց թխում դեղ, դենց հատուկ վառարաներ կար, թոնրի նման հացեր էին թխում, առել էինք ես սրա մեջ։ Ես որանում էի սրա մեջ 12 հատ հացեր դառնում, մի շաբաթ մեզ հերիքում էր էդի, թխում էի ես սրա մեջ, հետո այդ 12 հաց տանում էի գյուղ, որտեղ որ դասավանդում էի, մի շաբաթ հերիքում էր, էլի հետ էի գալիս նորից հադուր թխում էի հաց, դա պատահական հայտնվել է այստեղ տատիկիս թասը, ինքը 30 տարի առանց ամուսին մենակով ապրելա, իր ամուսին էլ է 35, ես 30 ու գիտես, 35 տարի մենակ ապրելա, ես երբ որ ամուսնացա, մամայիս ասեցի, մամա, մեզ թաս չունեմ հաս թխելու, ասեց ես տատիկիցը մի հատ թաս կա։ Այս նոր կռիվը վերընկել է, մենք այնտեղ եք, Ֆիզուլի եք եղել, ով ասել է, արի գնաք գյուղը, ասել եմ չէ, բլոտն եկել է մեր մոտ տրաքել, անասուն պեն, լողը վիրավորվել են, մինը շիշ կոտրել է, եկել իմ ոտի սխփել, էլի ասել եմ, ռատ ցավում չի, տեսել եմ, չեմ կարողանում գնամ։ Ասել եմ, ռապիկ չէ, ցավում չէ, ասում եմ, մամա եկ քինիկ տոն, ասում չէ, չէ, անասուն է պամել, ոչ էլի այն ու վնե քարել, հետո եկետուն, մին շեպե չեմ կարողացել։ Բայց երեք օր մերոք լավ կռիվ են արել, իրենց հետ, լավ խփել են։ Են տանկվի բատալյոն են ասում, այնտեղ բոլորը սկլադը տրաքելա, պայթեցրել են, էլ չէ կարողացել, թե մեր անասունը այնտեղից դուրս անել։ 25 տարի աշխատել են, որպեսզի տուն առնեն։ Այս տարի պետք այդ անասունները ծախեին, որ տուն առնեին։ Այս տարի թողերեք։ Ոչ մի բան, ոչ մի բան, ոչ մի բան։ Չէ կարողացել, թե մին։ Մայկել են այստեղ։ Խոզա, մի 200 հավա։ Տարած վիրավորվել է, էլ չէ կարողացել, թե դուրս անել։ Թուրքերը իրանց մեքենան նկարել են, գցել են ինտերնետ։ Թուրքե ես եք տեսել նկարել են, գցել են ինտերնետ, մատ խոցու գրքերը, տետրը պեն, ինչ կա, տանից շորել,
մի կաթել մաշինա ասելք թե կարիք պիրիկլի ես եկտս այն նկարած դուս են արել վառել մեքենան էլ վառել որ եկել ենք սկզբից 13 հոգով էինք մամասելերի ժամանակ մեր հետ երկու օր հավաքել ենք այստեղ ահա որ ցուրտ էր հետո մամաս հիվանդացավ ինքը գնաց մորքուրիս տուն մի ահագին ժամանակ ամսուկես մամաս հիվանդ էր չէր կարում այստեղ մեր հետ մնալ ես էի իմ աղջիկը ամուսինս քույրիկս իր փոքրիկների հետ մորքուրս իր ամուսինը հարսը տղան մեկ էլ իրանց փոքրիկները հիմա որ եկել ենք սկզբից միշտ այդ մտածողությունը մեր մեջ եղել է բոլորիս մեջ որ գնանք մի տուն բա որտեղ ենք քնելու ինչ եք օգտագործելու մորքուրիս հարսը որ եկել է ասում էր միշտ այդ էի մտածում ո՞նց ենք տեղավորվելու ո՞նց որտեղ եք քնելու հիմա որ եկել ենք այս դիվանը բացում ենք մորքուրիս իր ամուսնու հետ էր քնում այստեղ մորքուրիս տղաներ գետիներ քնում ուզել ենք լեժակա դնենք տեղը փոքր ա եղել չի ստացվել դրա համար գետիներ քնում այստեղ մորքուրիս հարսներ քնում մենք էլ ես ամուսինս իմ աղջիկը էստեղ էին քնում, էստեղ։ Ու էստեղ 4 հատ լեժանկա էին դրել, այստեղ բաներ դրած էր։ Քույրիկս իր փոքրիկների հետ, մեկ էլ երկու փոքրիկները, մորքուրիս թոռները։ Այստեղ էին դնում։ Հիմա որ էս լեժանկեքը դնում ենք, էստեղ գնալու տեղ չկար, ասես մի հատ փոքրիկ կածաներ։ Գալիս ենք, էստեղ ենք մտում ու դուրս գալու հնարավորություն չկար, մինչև առավոտ։ Մինչև հետո այն եմ ասել, որ մի բաներ կորչում, սպասում ենք առավոտը, որպեսզի հավաքենք տեղերը նոր գտնենք։ Այս սենյակը հիմա մի քիչ կարքի է եկել, այն ժամանակ ահա որ էր, դե պատկերացրեք երեք ընտանիք ամեն մարդ իր շորերով, այս մասում իմ շորերն էր, մի մասում քուրիկինս, այս մի մասում մորքուրինս, մի ահա որ վիճակ էր։ Հիմա գոնե մի քիչ կարգավորվել է։ Այստեղ 13 հոգով մնում ենք։ Ես տան ամենալավ անկյունը այս մասն էր, այս մասի համար բոլորը կռիվ էինք տալիս, որտեղ այստեղ շատ տաք էր, մեկ էլ այդ շորերը չորացնելու պրոցեսներ ծիծաղալու, ինչ քա շորեր ունեինք, սաղ շորեր ունեինք, սաղ վառեցինք, հիմա սրա վրա էինք էլի բանանում, չորացնում, սպիտակները հիմա որ նայում ենք ասում ենք ես նոր գյուղից մնացած շորերն ա սաղ վառել ենք ես։ Կարոտ ալս էր պատերը։ Մենք էլ ենք կարոտ ալ։ Ես երբեք չեմ վերադառնա։ Ես չեմ կարող Թուրքիա հետ ապրել։ Նայեք, միշտ ասում են, այն ժամանակ բա որ ապրել են, ո՞նց ա եղել։ Այն ժամանակ ես էլի եմ ասել, այն ժամանակ ոչ ես եմ իրան սպանել, ոչ ինքն այն սպանել։ Ես ո՞նց կարամ գնամ ապրել մի մարդու հետ, ով իմ հարազատի սպանել ա։ Ո՞նց կարամ գնամ, չէ, ես չեմ կարող ու չեմ գնա երբեք։ Ո՞նց կարաս մարդասպանի հետ ապրես։ Մենք էլ իրանց աչքերով ենք էլի մարդասպան։ Մեկ այդ վրեժը քո մեջի միշտ լինելու ա, ո՞նց էր չլինի ուզելու ես։ Մի ձևի վնաստաս, մի ձևի խխտ ես իրանց, սենց ասեմ։ Մայրդ կան փոքրիկ տարիքից, ասենք 3 տարիկանից, երբ որ գնում է աշխատանքի, ամուսինս աշխատանքի էր, տենց տունը մենակ չէի թողնում, հարմար չէր։ Իմ հետ ամեն անգամ տանում էի, բերում էի։ Հետո ինքը սեր ուներ ուլունքների հետ, մինչև տարական դասարանը ավարտելը մի հատ ծառ է սարքել, նվիրել է իր առաջին ուսուցչուհուն, ասեց ինքե մելքում ենք կթողնես քո դասարանում որպես հիշատակ ինձանից։ Հետո որ արդեն եկա 6-րդ դասարան, ասեց մամա, մի հատ ծառ էլ ուզում եմ սարքեմ իմ դասարանի համար, մի ամսից ավելի այդ ուլունքներով այդ ծառը հավաքեց, անդադ խնդրում էր, որ ես ձևավորեի, չէի ձևավորում, ժամանակ չկար ճիշտն ասած։ Կռվից մի շաբաթ առաջ ձևավորել էի մեր հադրութի տունն էր, ասես որ գնամ բան, որ ձևավորես, որ գնամ դասարանս կտանեմ դասարանս, թողել ենք տունը, հիմա անդադ է ասում, տենաս ծառս ինչ ա եղել, տենաս ծառս ինչ ա եղել, անդադ էդ բանովա, ասում եմ ոչինչ, որ էստեղ էլ ուլունքներ լինի, էլի կբերեմ մի հատ կսարկես, կդնենք տունը։ Ես իմ պապանա,
Սա հոր եղբայրս, աննո Սլավիկա։ Սա Սերգեյ հոր եղբայրս, Իրակինը։ Էսի Միքայել Դեդոնա, պապիկս է։ Էս էլ հորաքրոջս ամուսինը, որը մահացել է 28 տարեկանում, որ քրուս մենակով 4 երեխա է պահել ու մեծացրել։ Մամաս միշտ պատմում էր ինչ դժվարություններ էր քաշել։ Կռիվ ավարտելուց հետո մեր գյուղից մարդ է գնացել, գյուղ որպես փրկարար։ Մտել է մեր տուն, նաև քրոջս տունն է մտել, ասում էր այնտեղ նկարները թուրքերը սաղ թափել էին գետնին, սաղ կող կրտած, ճղած, մեր տնից մի քանի լուսանկար ա բերել սենց հեռվից։ Էդի հիմա քույրիկիս մոտ է, մեկ էլ են քրոջս զոհված տղայի շրջանավարտի լուսանկարներ, պոկված գետնին, մեկ էլ էտա հասցրել բերել, ինչ ոչ մի բան։